Ողջույն սիրելի հերոստատիտողներ։ Արմլյուրի տեղավարում այսօր զրուցելու ենք Մարտունի քաղաքում տեղի ունեցող իրավիճակի մասին։ Քաղաքացիներն այս անգամ փակել են փողոցը ոչ թե խոպանի համար հարկվելու, այլ կարտոֆիլի բերքի իրացման խնդիրների համար։ Այսօր տեղավարում հյուրընկալել ենք ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Թագուհի Թոմասյանին խնդիրներին ավելի լավ ծանոթանալու համար։ Տիկին Թոմասյան, ողջունում ենք ձեզ մեր տեղավարում։ Բարև ձեզ։ Տիկին Թոմասյան, որպես Գեղարքունիքի մարզը ներկայացնող պատգամավոր, կխնդրեմ մասնել, թե նման խնդիրները մարզում ինչից են առաջացել, որն է սկզբնակետը խնդիրների, սկզբնաղբյուրը։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար, ուզում եմ ասել, որ նորություն չէ, որ Հայաստանի իշխանությունները կառավարման համակարգի լրջագույն խնդիրներ ունեն եւ տկարություն են ցուցաբերում ու մարդկանց ցասումը հերթական անգամ փողոց փակելու հենց դրա հերթական դրսևորումներից մեկն է։ Կհիշեք, մի քանի օր առաջ ես հարցում էի ուղարկել եւ այդ հարցումը նաեւ հրապարակեցի եւ հարցերս եւ պատասխանը տարածքային կառավարման նախարարին եւ պահանջել էի ինձ հստակ տեղեկություն տալ, ինչու չեն կարողանում Գեղարքունիքի մարզի բնակիչները, տվյալ դեպքում վարդեն իսկ հիշատակել, չեն կարողանում նրանք իրացնել իրենց տարվա կարտոֆիլի բերքը։ Պատասխան էի ստացել, որ իրենք աշխատում են էկոնոմիկայի նախարարության հետ, Գեղարքունիքի մարզպետարանը, միասին ամենօրյա ռեժիմով աշխատում են, եւ այդ աշխատանքները ըստ հարցման պատասխանի ըստ էության սկսվել է հոկտեմբերից։ Այսինքն հոկտեմբերից մինչեւ մարտ պետական բոլոր կառույցները, ովքեր որ պատասխանատու են այդ հարցի համար, աշխատում են, բայց արդյունք չկա։ Բայց ինչ եք աշխատում այդքան ամիս։ Ոչ մի խնդիր, այդպես էլ չի լուծվում։ Այո, չի լուծվում, այն պարզ պատճառով, որ հենց կառավարման տկարության արդյունքում, որովհետև նայեք, Մարտունի քաղաքում, Վարդենիսում եւ ընդհանրապես այդ մարզում եւ նաեւ Շիրակի մարզում ամենաշատ մշակաբույսերից կարտոֆիլն է, որ հաջող է ստացվում, եւ հետեւաբար այդ երկու մարզերի շեշտադրումը կարտոֆիլն է։ Տարիներ առաջ հայկական շուկան հիմնականում եղել եւ Վրաստանը եւ նաեւ Ռուսաստանը, ինչպես նաև շատ խոշոր խմբականակ եղել է գնորդ հենց Արցախը ու Արցախի պաշտպանության բանակը։ Հիմա Արցախը չկա, Ռուսաստանի հետ հարաբերությունները խայտառակ լարված են, Վրաստանի հետ էլ չգիտեմ ինչ վիճակ է, եւ արդյունքում մենք ունենք այն, որ քաղաքացիների կարտոֆիլը տոննաներով մնացել է իրենց պահեստներում, նեխում է, փտում է, եւ ստացվում է, որ ամբողջ տարի մարդիկ վարկ են վերցրել, լրջագույն ծախսեր են արել, ովքեր որ չեն պատկերացնում։ Ես գյուղացի եմ, ես այդ մարզից եմ, ես պատկերացնում եմ ինչ հսկայական ծախսեր են անում մարդիկ, որպեսզի կարտոֆիլ ստանան այդ մարզում։ Վարկեր վերցնելով, տարբեր տեսակի թունաքիմիկատներ օգտագործելով, կենթանիների, կրծողների եւ տարբեր երևույթների դեմ, եւ դրան գումարած հսկայական ծախսեր են անում բերքը հավաքելու համար, եւ թվում էր, որ բերքը հավաքեն, մարդիկ անմիջապես պիտի իրացման հարցը լուծվի ինքնաբերաբար։ Եթե ինքնաբերաբար չի լուծվում, պիտի պետությունը միջոցներ ձեռնարկի եւ պիտի պետությունը պատվիրակի։ Ինչ այս տարի ինչը շատ պետք պետությանը, պիտի ունենա նախապես վերլուծություն եւ գյուղացիներին պատվիրակի ասի, այ օրինակ այս տարի մենք ունենք այսքան կարտոֆիլի դեֆիցիտ կամ այսքան կարտոֆիլի պահանջ, որպեսզի գյուղացին հասկանա ինչ է անհրաժեշտ, ինչ կարող է վաճառել այս շուկայում։ Ստացվում է, որ գյուղացին ցանում է կարտոֆիլը հավաքում է, բայց օրինակ Երևանյան սուպերմարկետներում թանկ գներով անհայտ ցակման կարտոֆիլ է վաճառվում, այսինքն չկա ընդհանրապես կանոնակարգում եւ չկա ընդհանրապես որևէ աջակցություն հայ գյուղացուն, եւ պատճառը նաեւ գիտեք ինչն է, որ Հայաստանում ուղղակի չկա գյուղնախարարություն։ Նախկինում կար գյուղատնտեսության նախարարություն, որ գոնե քիչ թե շատ գյուղացիների հարցերով զբաղվում էր, հիմա այդ նախարարությունը չկա, այդ նախարարությունը տարել որևէ կերպ տեղավորել են տարածքային կառավարման նախարարության մեջ, չգիտեմ, մի մասով էկոնոմիկայի նախարարությունն է զբաղվում, մի մասով տարածքային կառավարման նախարարությունն է զբաղվում, ու այդպես էլ պատասխանատու չկա, որ գնաս ասես, եղբայր, դու պատասխանատու ես, մարդկանց կարտոֆիլը մնացել է իրանց բակերում, մնացել է իրանց ավտոտնակներում եւ ամբարներում, լավ, ի՞նչ եք դուք մտածում, ինչքան պիտի դուք մարդկանց այսքան անտեսեք, բա Հայաստանի հպարտ քաղաքացիներն են, այն նույն մարտունեցիներն են, ովքեր ձեզ հավատալով այդքան ձայն տվեցին, նաեւ պատերազմից հետո այդքան ձայն տվել, այսպես էք վերաբերվում ես մարդկանց։ Տեսեք, դուք նշեցիք, որ խնդիրը դեռ հոկտեմբեր ամսից նախորդ տարվանից սկսվել էր, երբ որ ցանքի սեզոնը ավարտվել էր եւ մթերքի իրացման խնդիր էր դրված, մինչեւ այսօր այդ մթերքը չի իրացվել, նեխում է, փտում է, հասցնելով վնաս նաեւ պետական երկրի տնտեսությանը։ Ինչու կառավարությունը չի կարողանում այդպես էլ այս ամիսների ընթացքում լուծել թերևս ամենափոքր խնդիրը, որը մենք հիմա ունենք ներկայումս մեր հանրապետությունում։
Ես նորից պիտի շեշտեմ կառավարման անկարողությունը։ Օրինակ ես չեմ պատկերացնում, որ մեր երկրում հիմա կա պաշտոնյա, որ կկարողանա զանգել, օրինակ, որևէ երկիր իր պաշտոնակցին, խնդրի, ինչպես նախկինում եղել է այդպիսի ավանդույթ, խնդրի ասի, գիտեք, մենք այսքան տոննա բերք ունենք, կարող եք օգնել իրացնենք։ Դա ամուտ բան չէ, նորմալ հարաբերություն է, նորմալ իրավա հարաբերություն է և նորմալ փող հարաբերություն է երկրների միջև։ Եվ կարողանա հասնի նրան, որ այդ բերքը դուրս գա ու հասնի X կետի և իրացվի։ Բայց այս մարդիկ ոչ ներսում ընկերներ ունեն երկրի, ոչ է երկրից դուրս ընկերներ ունեն։ Օրինակ ես չեմ պատկերացնում այդ մարզպետը, որ վերերկացել խոպանչիներին ամոթանքեր տալիս, ասում է դուք հայրենասեր չեք։ Իսկ դու հայրենասեր էիր մի քանի տարի առաջ, որ գնում էիր խոպան։ Իսկ դու հարկվում էիր, որ գնում էիր խոպան։ Հետո եկել մի հատ էլ այսպես ոնց հպարտ ասում են, գիտեք, երբ խոպանչիների հարկը, այդ հո նոր չի այդ օրենք, այդ նախկիններն են գրել։ Շատ լավ, նախկիններն են գրել, դուք եք կիրառում, բայց դուք եք բերել ԴՀԿ-ից փաստաթղթերը տվել մարդկանց ձեռքը, մինչև միլիոն դրամի տուգանքներ եք արդեն դուք կիրառել իրանց նկատմամբ, ասում եք դուք պիտի բերեք վճարեք, որտեղ արդեն դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունն է անցել գործի։ Այսինքն այստեղ էլ են նախկինները, ամեն ինչը նախկինները, նախկինները, միտեղ նախկիններն են մեղավոր, միտեղ ռուսներն են մեղավոր, միտեղ ամերիկացիները, միտեղ ֆրանսիացիները, բայց ոչ ոք Նիկոլ Փաշինյանի իշխանությանն է, որևէ ներկայացուցիչ մեղավոր չի։ Միջդեռ ես համարում եմ կոնկրետ տվյալ հարցի պատասխանատուն Գեղարքունիքի մարզպետին, տվյալ դեպքում համայնքների ղեկավարներին, ովքեր որ պիտի խնդիրը ժամանակին ներկայացրած լինեին ու պահանջատեր լինեին։ Գիտեք, ես համայնքապետերի խնդիրն էլ առանձին քննարկման հարց։ Չեն ուզում վատամարտ լինեն մարզպետի հետ, կառավարության հետ, բայց իրենք համայնքի ներկայացուցիչն են, իրենք համայնքի շահը պիտի առաջնանեն, իրենք պիտի օր ու գիշեր գնային, նստեին մարզպետարան, ասեին կարտոֆիլ իրացման հարցը լուծեք, չենք կարողանում մարդկանց ջղայնությունը պարպել, բայց իրենք դա չեն անում, մի անգամ ասում են, երկու անգամ ասում են, վերջ, դա չի լուծում, չի լուծում, ինչ անեմ, չստացվեց, այսինքն որևէ մեկը չի ուզում իր քաղաքացու շահը մինչև վերջ տանել առաջ։ Բացարձակ։ Հիմա մարզպետը չի աշխատում, համայնքապետը չի աշխատում, գալիս ես արդեն նախարարություն, գնել Սանոսյանը, չեմ իմանում ինչով է զբաղվում, որովհետև այնքան բարձր և այնքան բազմաբովանդակ է իր նախարարությունը, չգիտի ասֆալտ անի, հետո գնա ինչ արդյունաբերությամբ զբաղվի, գնա հանքերը ստուգի, չգիտեմ ինչ անի, որ հետո նոր վերջում, այո, հետո նոր գա հասնի արդեն հենց իր մարզում, հենց իր հայրենակիցների ու երևի թե շատերը նաև իր բարեկամների կարտոֆիլի հարցերը կարողանա կարգավորել։ Այդ մարդը չի կարողանում։ Եվ դրան գումարած էկոնոմիկայի նախարարությունը, չգիտեմ, դե իրենք անթան բարձր արժեքներից են խոսում, անընդհատ ինչ-որ մրցակցությունից ու մրցունակությունից են խոսում, ու ստացվում մեր երկրում անկարողների իշխանության հետ գործ ունենք։ Այս մարդիկ անկարող են անգամ կարտոֆիլ վաճառելու հարցում։ Խնդիրներ եք սահմանում, որոնք լրջագույն են պետության համար, պետության հիմքի ստեղծման համար։ Բացի դրանից քաղաքացու, գյուղացու համար, թեկուզ ներպետական համակարգում դրանք ինչ ռիսկեր կարող են իրենցից ներկայացնել, քանի որ փաստացի անգործություն է, իսկ գործելու ժամանակ բոլոր քայլերը ձախողում են տանում։ Գիտեք, շատ ռիսկային հարց եք տալիս, որովհետև մարդիկ ուղղակի զզվելու են ու գնան մեր երկրից։ Վերջնարդյունքը դա է լինելու, որտեղ 1, 2, 3, եթե իրենք սկսում են իրենց սիրելի գյուղատնտեսությամբ, իրենց տանը զբաղվել դրանով ու փորձել դրանով ապրել, իրենց կյանքը կառուցել, հետո տեսնում են, որ 1, 2, 3 տարի այդ գործը իրենց համար ոչ մի արդյունավետություն չի ապահում, իրենք չեն կարողանում տուն պահել, վերկենալու են գնան, հետո ասեն բոլորը անհայրենիք են, գնացին խոպան, բայց ինչ անեն։ Ես ինքս էլ իմ հայրը երկար տարիներ զբաղվել է գյուղատնտեսությամբ, ես շատ լավ հասկանում եմ բոլոր խնդիրները, որոնք մենք ունեցել ենք։ Ես ի դեպ ասեմ, ինչ 20 տարի առաջ, 15 տարի առաջ ունեին խնդիրներ, նույն խնդիրները կան հիմա։ Պարզապես այն ժամանակ գոնե ինչ որ պահի հանգուցալուծում էր տրվում հարցերին, հիմա որևէ պահի հանգուցալուծում չկա։ Դե նայեք, հոկտեմբերից խնդիրը կա, հոկտեմբերին կարտոֆիլը հավաքել են մարդիկ, բայց հիմա մենք խոսում ենք մարտին, այսինքն մարդիկ պետք է մտածեն նոր կարտոֆիլ ցանելու մասին, մենք հենց մտածում ենք 2023-ի կարտոֆիլը ոնց վաճառենք, դուք հասկանում եք ինչ կառավարման ճգնաժամի հետ գործ ունենք։ Ու Նիկոլ Փաշինյանը ինչ որ մի հատ կախիչի համար պատից կա կպած, մարդիկ էր հանում գործից, ինչ որ շոուներ էր բեմադրում, մարզպետ էր հանում գործ, բայց ինչի՞ անում որևէ մեկին պաշտոնից, որ մարդկանց տարվա ամբողջ քրտնաջան աշխատանքը ճուրն են գցում։ Բա մարդիկ ո՞նց ապրեն, այդ վարկերը ո՞նց մարեն, հետո ասելու է գյուղացիները անպատասխանատու են, վարկը վերցնում են, չեն մտածում ինչպես մարեն, ընկնում են սև ցուցակ։ Մարդիկ հաշվարկ են անում, ասում են հեսա կարտոֆիլս կվաճառնեմ, կգնամ իմ վարկերը կմարեմ, բայց ո՞նց ապ անի, որ չի վաճառում։ Տիկին Թոմասյան, սա մարզում տեղի ունեցող ներկապահին վերջինն է, բայց կարծում եմ, որ ապագայում դեռ վերջին խնդիրը չէ, որ ոչ միայն Գեղարքունիքի մարզում, այլ ամբողջ Հայաստանի տարածքում գլուխ չի բարձացնելու։ Որպես մարզի պատգամավոր Գեղարքունիքի մարզի,
Կարող եք սահմանել հստակ խնդիրներ, որոնք ձեր ասած համայնքապետերը կամ մարզպետները մի քանի անգամ բարձրաձայնել են, հետո աչքաթող են արել, ասելով, որ մեկ դե բան չի փոխվում, ինչ խնդիրներ ունեն հիմա վարդենիսցիները, մարտունեցիները, որոնք այդպես էլ չեն լուծվել։ Երևի այդ խնդիրները, եթե ես հիմա սկսեմ ամբողջությամբ թվարկել, մի երկար հաղորդում մեզ անհրաժեշտ կլինի այդ խնդիրները խորությամբ վերլուծելու համար։ Խնդիրները տարատեսակ են, սկսած մարդկանց կենցաղային ապրելակերպից, վերջացրած այն բոլոր ծառայությունները, որոնք մատուցում է պետությունը և պարտավոր է մատուցել բարձրորակ ծառայություն։ Առողջապահական խնդիրները առաջին հերթին։ Հեռավոր մարզերում մենք չունենք առաջնային բուժօգնության ուղակներ։ Մենք չունենք Հայաստանում և որևէ տեսակի փոքր բնակավայր, որտեղ որ հնարավոր է կազմակերպել ոչ առաջնային բուժօգնություն, այնտեղ ունենանք մենք որակյալ մասնագետներ, չկան։ Եվ պետությունը չի խրախուսում, համենայն դեպս չի գործադրում բավարարջանքեր, որպեսզի լրջագույն մասնագետները, հաջողված մասնագետները գնան և մարզային հիվանդանոցներում աշխատեն։ Այսինքն ստացվում է մարդկանց առողջության իրավունքը ոտնահարված է, մարդկանց կյանքի իրավունքը ոտնահարված է Ադրբեջանի ագրեսիայի հետևանքով սահմանամերձ, իսկ Հայաստանի շատ մարզեր արդեն սահմանամերձ են դարձել, այսինքն մարդու կյանքի իրավունքն է ոտնահարված և ամեն օր երեխաները, դպրոցականները կարող են Ադրբեջանի զինուժի ներկայացուցիչներին տեսնել հեռվում շարժվելիս, իսկ դա լրջագույն, գիտեք, ագրեսիա է, չի կարելի, որ երեխան տեսնի ուրիշի զինված ուժերի ներկայացուցիչ։ Եվ այդ անվտանգության գոտին մենք այդպես էլ չկարողացանք այս տարիների ընթացքում հասնել նրան, որ մենք ունենանք անվտանգության գոտի և անվտանգ ապրելու հնարավորություն տրվի մարզային բնակիչներին։ Երրորդ ամենագլխավոր խնդիրը աշխատատեղերն են, որ ուղղակի չկան աշխատատեղեր։ Եվ հիմա մեր հայրենակիցների աշխատատեղերի պրոբլեմին ավելացել է նաև Արցախահայության աշխատատեղերի խնդիրները, որ շատ սուր են, և ստացվում է, որ Հայաստանում ապրել է և աշխատել է, սուր դարձել է, գիտեք, բացառիկ հաջողություն։ Դու կարող ես բացառիկ հաջողություն ունենաս աշխատանքը և կարողացես քո կյանքը, և կարող ես այդպես էլ չգտնել աշխատանք ու քո ճակատագիրը կամ քո բախտը սկսես որոնել այլ երկրներում կամ որի համար այո, պետք է անպայման հարկվես, կամ պիտի գնաս այն մացառոտներով ճանապարհով, ինչպես խորհուրդ է տալի երկրի վարչապետը, որտեղ ինքը կարևոր բացահայտում արել, ասֆալտը մաշվում է, մինչև հիմա չգիտեր, որ ասֆալտը մաշվում է, մինչև հիմա ինքը գիտեր, մենակ կոշիկներն են մաշվում, պարզած ասֆալտն էլ է մաշվում։ Հետո, եթե հիմա այսպես շարունակենք, հերթականությունով իսկապես շատ է։ Կրթական խնդիրները, դուք շատ լավ գիտեք, դպրոցներում, մարզերում, դպրոցներում դասարաններ կան, մի քանի դասարան միացնում են իրար, դաս են անում։ Այսինքն 5, 6, 7, չգիտեմ, 4, 5, 6 երրորդ դասարաններ կարող են նստել 3 դասարան միասին մի դաս անել։ Ու Ժաննա Ալեքսանյանը այնտեղ Անդրեասյան ներողություն, ինչ որ տենց վեհ արժեքներից ա խոսում, ինչ որ նորարարական կրթությունից ա խոսում։ Դուք ակադեմիական քաղաք եք սարքում, բայց տարական հարցերը չեք լուծել դեռ։ Մարզերում 4-րդ դասան երեխան կարա գնամ 6-րդ դասան երեխայի հետ, նույն դպրոցում, նույն դասարանում նստի եւ ուսուցիչը նրանց ոնց կարա այդ 3 տարբեր դասարանների, տարբեր դասաժամերի համար նախատեսված ծրագրերը կիրառել։ Բայց դուք այդ կրթական համակարգ ենք թողել եւ այսօր գործում է։ Ու այսպես կարող եմ երկար շարունակել, երևի թե մենք այստեղ ստոպ ասենք և թողենք դրանք մեկ այլ քննարկման ժամանակ։ Տիկին Թոմասյանը, ստերեգույթին ձեր խոսքից ելնելով կարող ենք եզրակացնել, որ յուրաքանչյուր առաջ քաշված խնդիր կամ վերջում կրկին ձախողվում է կամ առհասարակ լուծում չի ստանում ձեր նշած խնդիրների վերաբերյալ։ Կարող եք ասել բնակիչները, քաղաքացիները, ինչպես պետք է լուծեն պետությանից կստեղծած խնդիրները, ինչպես պետք է իրենք իրենց օգնեն, որտեղ փաստացի պետությունը այդպես էլ բացի հարկ վերցնելուց մարդկանցից ոչ մի բանով չի օգնում։ Այստեղ մենք գործ ունենք հայտնի ճշմարտության հետ։ Ասում եմ, ինչև երեխան չի լացում, մայրը չի կերակրում։ Հետևաբար պիտի լինես պահանջատեր։ Երեխայի պահանջատերությունը դրսևորվում է լացով, որտեղ ինքը ուրիշ ձևով չի կարող արտահայտել իր պահանջատերությունը, լացումը։ Չի կարող խոսել։ Հիմա Հայաստանի քաղաքացին կարող է խոսել, Հայաստանի քաղաքացին կարող է ըմբոստանալ և հետևաբար Հայաստանի քաղաքացին պիտի լինի պահանջատեր։ Եթե հավաքական պահանջատիրությունը, ինչպես որ լինում է փողոցներ փակելով, դժգոհություններ հայտնելով, եթե նմանատիպ երևույթները շատանան, վստահ եղեք, որ լուծումները շատ ավելին կլինեն։ Բայց այս համատարած հանդուրժողականության պայմաններում, որ լավ դե ինչ անենք, մեկա ոչինչ չի ստացվի, գնանք մեր գլխի ճարը տեսնենք, այսա կործանելու է մեզ։ Հիմա ես շատ ուրախ եմ, որ մարդ ունեցիները երբեմն եւ իմ մյուս հայրենակիցները Վարդենիսում կլինի կամ այլ բնակավայրեր, մենորը Շիրակում էին նաեւ բարկացել,
Այսինքն մարդիկ վեր են կենում ու սկսում են ինչ-որ բաներից բողոքել։ Դա նորմալ է։ Մարդիկ պիտի սկսեն իրենց պահանջները հստակ ձևակերպել, որպեսզի ճնշում գործադրեն գործող իշխանության վրա, որովհետև իշխանությունն ասում է, չէ՞, մենք ձերն ենք, դուք մեզանից պահանջեք, մենք ձեզանից մեկն ենք։ Հիմա այսօր, որ մարդուն ու քաղաքապետը գնացել եւ ժամանակ է խնդրել 5 օր, 5 օրում ի՞նչ եք կարողանալու անել։ Եթե դուք մինչև հիմա հունվար, հոկտեմբեր, նոեմբեր, դեկտեմբեր, հունվար, փետրվար, մարտ, արդեն 6 ամիս է դառնում, 6 ամսվա ընթացքում դուք ոչինչ չեք արել, ձեր իշխանությունը ոչինչ չի արել, 5 օրում ի՞նչ եք անելու։ 5 օրում դու խոստանում ես կմարտունեցների կարտոֆիլ վաճառել, բարձի որ դու սուտ ես խոսում։ Եվ եթե սուտ ես խոսում, դու հետո ո՞նց ես այդ համայնքում ընդհանրապես պատտվելու, քայլելու։ Չի կարելի, ուղղակի մարդ կանց խափել չի կարելի, իմ ասածը դա է։ Եվ մարդիկ պիտի թույլ չտան իրենց խափել։ Հենց որ սկսեց այդ գիտակցումը, որ համայնքապետը գնացել է այդ նպատակը իր ոչ թե ձեր հարցելու ցելն է, այլ այդ ձեր առաջացած խնդրը Նիկոլ Փաշինյանի կամ Մարսպետի կամ նախարարի համար, այդ խնդրը լուծելն է։ Այսինքն իրենց առաջնային շահը քաղաքացին չի։ Կարևորը քաղաքացու առաջացած խնդրը, քաղաքացուն կողմից առաջացած խնդրումները լուծի, որ հանկարծ ղեկավարությունը իր վրա չխոսի, ասի չես կարողանում համայնքում տիրություն անես։ Այս է մեր խնդրումը, բայց ես կարծում եմ, որ պիտի շարունակեն մարդիկ պահանջատել լինել, որտեվ այս հարցը 5 օրում էլ չի լուծվելու, 10 օրում էլ չի լուծվելու, ու ես չեմ կարծում, որ այս հարցերի լուծումը կարող է ստանալ, որտեվ մենք գործ ունենք 6 ամիս անգործության մատնված իշխանության հետ։ Հիմա մեկը գնա, օրինակ Գեղարքունիքի մարզպետին ասի, ի՞նչ ես այս 6 ամիսը քննարկում էկոնոմիկայի նախարարության հետ։ Միա՞տ էլ ձեր քննարկման գրագրությունը մեզ տվեք, կամ բանավոր սղագրությունը հենց մեզ տվեք, հասկանանք, ի՞նչ եք քննարկել, կա կարտոֆիլ, կա բերք ու չկա շուկա։ Ի՞նչ է կարևոր, շուկա ստեղծեք։ Ոչինչ։ Եվ այսքանով ավարտենք մեր զրույցը, ոչինչ։